Փոքր հասակից էլ դուրս եկել է հանցագործությունը, դուրս եմ եկել Ռուսաստան, ապրել եմ տարբեր քաղաքներում, գործ եմ ունեցել ծանր նարկոտիկների հետ, 17 տարի սրսկվել եմ, հասկացել եմ, որ շատ վատ վիճակում եմ եղել, փորձել եմ քանի անգամ ես, հետո նրանից հետո ծնողներս, իմ ծնողներս շատ կայացած մարդիկ են Ռուսաստանում, հայրս հայ համայնքի պետ է, մայրս բանաստեղծուհի, ախպերներս բիզնեսմեն են ու փորձել են, շատ-շատ են փորձել ինձ դուրս հանեն այդ ամեն ինչից, դաժե ակադեմ Կարադոկ կար այնտեղ, ակադեմիկոսներ, այսինքն գիտնականներ փորձել են այս ամեն ինչով օգնած են ինձ, մինչև որ սպանել հետ են բերել, որ հա, ես այդ ամեն ինչից մոռանայի, դուրս գայի, բայց ինձ մինակ վերականգնողական կենտրոնը օգնեց։ Ու փառք եմ տալիս դրա համար Աստծուն։ Հետո էլ ես Հայաստան մեկնեցի, Հայաստանում սիրտս դրված էր, որ ես պիտի օգնեմ այդ տեսակի մարդկանց։ Ռուսաստանում ունեցել եմ ծառայություն այդ տեսակի տղերքի հետ ու փառք եմ տալիս Աստծուն, այս թմին, որի հետ որ հանդիպել եմ, ի նկատի ունեմ Դավիթին, Գագիկին, ու ինչ ունեմ ասելու Գագիկ աղբորս համար, փառք եմ տալիս Աստծուն իրապես առաջնորդի համար, ոչ թե պահանջող է, այլ ծառայող է, ամեն հարցով ինչ որ ինձ անհանգստացրել է։